Ես կուզեի նախքան բուն հարցին անդրադառնալ մի երկու միտք հայտնել իմ երկու գործընկերների թեմաների վերաբերյալ, որտեղ դրանք շատ հետաքրքիր ու կարևոր են։ Պարոն Վարոսյանը ներկայացրեց շատ հանգամանալից մարդու մի շարք կարևոր իրավունքների սահմանափակման հետ կապված։ Ես կուզեի դրանց հավելել նաև տեղեկատվություն ստանալու իրավունքի հատվածը։ Խոսքի ազատությունը ոչ միայն ինչ մտքիդ հասնում է խոսելու իրավունքին է վերաբերում, ցավոք սրտի այն ժամանակ, երբ առաջացավ այդ իրավունքը, խոսքը վերաբերում չէր վերաբերում, որ յուրաքանչյուր մարդ, որ տեղից թռնում է, պետք է այսպես պարտավոր է խոսել։ Այսօր մեր մոտ այնպիսի տպավորություն է, որ եթե ինչ-որ մեկը, որևէ ոլորտից ոչինչ չի հասկանում, իր կարծիքը դրա մասին չի հայտնում, դրան հարևանները տեսնելուց կարող են այդ չբարևեն ասել, ոնց թե դու լինելով օրինակ հարգարժան մասնագիտություն, չգիտեմ, կաֆել խփող, դու ինչի կարծիք չես հայտնում նուրբ իրավական հարցերի վերաբերյալ, չգիտեմ, այլ հարգարժան մասնագիտություն ունեցող մարդ, ինչի կարծիք չես հայտնում տնտեսական ինչ-որ հարցերի վերաբերյալ։ Այսօր խոսքի ազատությունը կարծեք թե այս միկրոֆոնը տենց այլ մոտեցում ուներ, կարծում եմ, իր կողմից արտահայտող հարցերի շուրջ։ Խոսքի ազատությունը ի սկզբանե ձևավորվել է որպես հասարակության մեջ բանավեճի համար առարկա, բայց մենք տեսնում ենք այսօր այդ ֆունկցիան չի կատարվում։ Լավ, մի կողմ թողնենք դա, խոսքի ազատության այս ամբողջ իրավունքների տիրույթում են գտնվում նաև տեղեկատվություն ստանալու ազատությունը, տեղեկատվություն ստանալու իրավունքը հանրության համար մեծ կարևորություն ներկայացնող հարցերի շուրջ։ Սա նույնպես խոսքի ազատության բաղադրատար է, սա նույնպես համանրական իրավունքի տար է, և մեկ էլ տեսնում ենք ինչ մեր պաշտպանության նախարարությունը հայտարարում է, ասում է, զոհերի թիվը այս խայտառակ կապիտուլյացիայով ավարտված պատերազմի, գերի ընկած մարդկանց թիվը, արհայտ կորածների թիվը պետական գաղտնիք է, ո՞նց է պետական գաղտնիք, այդ ինչպես ստացվեց, որ պետական գաղտնիք է։ Մենք ուզում ենք իմանալ, թե այս ծանրագույն պատերազմը ինչ է արժեցել մեր հասարակությանը։ Սա 100% լեգիտիմ է, նաև տեղեկատվություն ստանալու իրավունքին է վերաբերում, օրինակ այն, որ մենք քնենք, զարթնենք, իմանանք մեր անկողնուց մի մետր այն կողմ դա Հայաստանի Հանրապետությունն է, թե ինչ-որ մեկը որոշել է, որ արդեն Հայաստանի Հանրապետությունը չէ, և մենք պետք է վերկանանք և մեր տները վառենք։ Սա էլ է տեղեկատվություն ստանալու հարց։ Շուրնուխի գյուղացիները, մյուս գյուղերի բնակիչները, հիմա այլ գյուղերի մասին են խոսում, հերքվում են, բայց այդ հերքումներին ով է ուշադրություն դարձնում կամ ով է վստահությամբ վերաբերվում։ Մարդիկ տեղեկատվություն ստանալու իրավունք ունեն, հաջորդ օրը նրանք որտեղ են ապրելու, որ պետության տարածքում են ապրելու։ Սա ուզեի հատուկ ընդգծել մարդու իրավունքների մասով, ես կարծում եմ սա սկզբունքային կարևորության իրավունք է, որին մենք պետք է ուշադրություն դարձնենք։ Ես կուզեի նաև կարճ անդրադառնալ դատարանների հետ կապված հարցին։ Իրեք այնպիսի տպավորություն է, որ մեր տանը այսպես ննջարանում հրդեհ է բռնկվել, և մենք խոհանոցում կաֆել ենք խփում։ Այսինքն մեր երկրում լրջագույն պրոբլեմ է առաջացել, աղետի մեջ ենք մենք գտնվում, որևէ մեկը չի կարող հերքել, որ մենք աղետի մեջ ենք գտնվում, արժանապատվության աղետի մեջ ենք գտնվում, քաղաքական, սոցիալ տնտեսականն է մոտենում, և այլն, և այլն, և մեկ էլ մարդիկ որոշում են նոր դատարան են ստեղծում, չգիտեմ ինչ են անում, կալանքի խափաման միջոցների հարցեր են լուծում, այդպես չի լինում, դա անտրահանբանական է, և ես կարծում եմ, որ այս հարցը պետք է շատ հստակ բարձրացվի։ Անդրադառնալով բուն հարցին, ես շատ արագ փորձեմ խոսել, այստեղ ես շնորհակալ եմ պարոն Դանելյանին, որ խտրականության մասին խոսեց։ Այդ կարմիր և կանաչ գծերը առաջի հերթին վերաբերում են խտրականության արգելքին։ Ինչ է խտրականությունը? Խտրականությունը դա տարբերակված մոտեցումը չէ, խտրականությունը այն տարբերակված մոտեցումն է, որը չունի ողջամիտ հիմք, որովհետև տարբերակված մոտեցումներ մենք բոլորս կարող ենք բազմաթիվ օրինակներ բերել, որ լավ էլ տարբերակված մոտեցումներ են լինում։ Մարդը կարող է շատ կամ քիչ նպաստ ստանալ, և այդ տարբերակման հիմքում դրված է օրինակային, որ անձը ոչ թե երկրորդ կարգի, այլ առաջին կարգի հաշմանդամի է, դա օբյեկտիվ հիմք է։ Նա ամենադասական օրինակը կանայք չունեն բանակում ծառայելու պարտականություն, տղամարդիկ ունեն, նույնպես տարբերակում է, բայց օբյեկտիվ հիմքով պայմանավորված, որևէ մեկը չի ասում, որ սա խտրականություն է։ Եվ այս նույնը վերաբերում է նաև բողոքի և անհնազանդության գործողություններին։ Մենք
Մի շարք դասագրքային օրինակներ տեսանք այս ընթացքում, թե ինչպես է գործող իշխանությունների ներկայացուցիչներ անտեսում խտրականության արգելքի սկզբունքը։ Ես կոնկրետ օրինակների վրա կուզեի խոսել։ Օրինակ, երբ խոսքը վերաբերում է, ուրեմն, այս վերջերս դրա մասին խոսք եղավ, ես օրինակ դա չէի համարի, այսպես շատ հաճելի բան, բայց ձվերով կամ հարկիտներով նետման հարցին։ Այդ տեսեք, 2019 թվականին տեղի ունեցավ նման գործողություն մամուլի միջոցի նկատմամբ, ուրեմն, ինչպես էր, Հայլի ակումբի նկատմամբ։ Շատ էր այդ թվում նաև ես հայտարարեցինք, որ սա նոր երևույթ առաջացավ մեր բողոքի արտահայտման գործողությունների մեջ, այսինքն դա ըստ էության կարող էր դիտվել, ամեն դեպս այդ գործողությունները կատարողը դա դիտեցին որպես բողոքի գործողություն։ Էական չէր, թե այդ բողոքի գործողությունը մենք համաձայն ենք դրա հետ, թե համաձայն չենք, ամեն դեպքում դա հայտարարվեց որպես բողոքի գործողություն։ Եվ հայտարարվելով որպես բողոքի գործողություն, պետությունը երկու հնարավորություն ուներ՝ կամ պատասխանատվության ենթարկել, կամ դա համարել իրավաչափ, որովհետև եթե դու ոչինչ չես անում, կամ քրեական գործես հարուցում և հաջորդ օրը կարճում ես, դա նշանակում է, դա համարում ես իրավաչափ գործողություն, այն պարզ պատճառով, որ ի տարբերություն պետական մարմինների, քաղաքացիները կարող են անել այն ամենը, ինչը արգելված չէ։ Եթե ինչ-որ մի բան արգելված չէ, օրենքով և պրակտիկայում, սա արդեն պրակտիկան է, նշանակում է, դու կարող ես նույն բանը անել։ Պետությունը արձագանքեց անգործությամբ, որևէ բան չարեց, և հետո խուլիգանություն որակել են գործողությունները, որոնք արդեն հակառակ կողմի ներկայացուցիչներն են կատարում, ես վերջերս տեղի ունեցավ, դա անընդունելի է։ Դա նշանակում է խտրականություն, այս է խտրականություն, որտեղ օբյեկտիվ տարբերակման հիմք լինել չի կարող։ Այո, մենք կարող ենք չափանիշներ դնել, ասել, օրինակ, դա նույնը չի, ինչ որ կատարվում է քաղաքացու նկատմամբ, որովհետև այդտեղ վնաս հասցնելու խնդիր կարող է առաջանալ։ Այո, քննարկման առարկա հարց է։ Ընթացող ավտոմեքենայի նկատմամբ, որտեղ դա կարող է վտանգ ստեղծել ճանապարհային պատահարին։ Բայց եթե կանգնած մեքենա է և կիրառվում է այդ գործողությունը, ես այն կարծիքին եմ, որ հենց 2019 թվականի անգործության ուժով մենք կարող ենք պնդել, որ դա թույլատրելի գործողություն է։ Դա հակադրենք մեկ այլ իրավիճակին։ 2018 թվականին մի շարք ակտիվիստներ փորձեցին իրականացնել հատկապես այսպես Ուկրաինայում և այլ տարբեր տեղերում շատ ընդունված մի գործողություն, որը աղբարկը նետելու գործողություն է կոչվում։ Նարեկ Մալյանի նկատմամբ, որը քննադատում էր սորոսական գործունեությանը։ Այդ փորձը անհաջող անցավ, մի 4-5 հոգով չկարողացան մեկին այդ այսպես իրենց նպատակին հասցնել, բայց նրանք էլ հայտարարեցին, որ սա բողոքի գործողություն էր և մենք նպատակ ունենք նետել աղբարկը։ Ի տարբերություն հավքիթահարման դեպքի, այստեղ մենք ունեցանք պետության արձագանք, այսինքն պետությունը այստեղ կայացրեց, կարծում եմ, պետականամետ որոշում և ասես, չէ, անկախ դրանից, որ այս մարդիկ մեր աջակիցներն են, իսկ այսպես այն անձում նկատմամբ այս ոտնձգությունը իրականացվում էր, մեր քննադատն է, մենք քրեական հետապնդում ենք հարուցում, քրեական հետապնդում հարուցեցին, չձերբակալեցին, չկալանավորեցին, լավ, դա այսպես երկրորդական է խափանման միջոցի հարցը, ամենակարևորը չի, ամենակարևորն այն է, որ այս պահին գործը գտնվում է դատարանում և դատախազությունը հետևողականորեն պաշտպանում է մեղադրանքը։ Ուրեմն, եթե վաղը նույն գործողությունը կատարվի, մենք արդեն չենք կարող ասել, որ թույլատրելի է սա, որովհետև պետությունը դրսևորել է կամք ցույց տալու համար, որ այս պարգագիծը թույլատրելի լինել չի կարող։ Նույնը վերաբերում է փողոցներ փակելուն, նույնը վերաբերում է, ուրեմն, այդ նաև ավտոմեքենաներով փողոցներ փակելուն, չհասկացա, 2018 թվականին կարելի էր, հիմա չի կարելի։ Նույնը կարելի է նաև քննարկման առարկա դարձնել, շատ լավ էլ կարելի է քննարկման առարկա դարձնել շենքեր մտնելու հարցը։ 2018 թվականին մարդիկ մտան ռադիոտուն, քրեական գործ, այո, հարուցվեց, բայց ի՞նչ վախճան ունեցավ այդ քրեական գործը, կարճվեց։ Ուրեմն, սրանից հետո մենք կարող ենք պնդել, որ քաղաքացիները նույն գործողությունը կարող են կատարել։ Ես որպես իրավաբան գտնում եմ, որ այո, որովհետև հակառակը կլինի խտրականություն, որովհետև այդ քրեական գործը, որը որ հարուցվեց, միանգամից կարճվեց, այն որը վնաս էր հասցվել, հետո ինչ-որ թատերական ներկայացում եղավ այդ մարդը, որը որ հիմա շարունակում է զբաղեցնել, այսպես սկսեց ինչ-որ իբր թե վնասները հարթել, այդ դուռը, որ կոտրել էին և այլն, բայց մենք իրավաբանորեն ունենք իրավիճակ, եղավ գործողություն, չեղավ արձագանք, ուրեմն այդ գործողությունը թույլատրելի պետք է համարվի, սա է խտրականության արգելքի բացառմաս սկզբունքի ուրեմն էությունը։ Մեր պրոբլեմը, ես ավարտեմ, նաև այն է, որ մեր ոստիկանությունը չունի բավարար շատ հաճախ
շատ դրական կողմեր ունեցող այսպես մարդկանց հետ մեկտեղ, ուրեմն մարդիկ մի կողմ թողնենք, լավն էլ կա, վատն էլ կա, բայց համակարգային խնդիր կա, մարդու իրավունքների գաղափարախոսությունը մարդիկ չեն հասկանում։ Մի նաև Զավեշտալի օրինակով ավարտեմ իմ ելույթը, ժամանակին երբ որ արգելված էր խաղաղ հավաքների ազատությունը, որը կտրականապես անթույլատրելի էր պայմանավորված կորոնավիրուսով, մենք այն ժամանակ էլ ենք ասում, որ ինչու եք դուք արգելել, պայմանները սահմանեք, այդ պայմանների շրջանակներում ուրեմն թող մարդիկ իրենց գողը քանեն, այսպես ֆիզիկական հեռավորություն, դիմակ կրելու պահանջ եւ այլն եւ այլն։ Դրա համար ես մի 4 ժամ անցկացրեցի ոստիկանության բաժնում, այնպես առանձնապես չեմ գողոքում, բայց ամեն դեպքում շատ կարևոր հարց է։ Հիմա տեսեք, մարդիկ գողոքում են, այսինքն առաջի պահին դեռ չեն գողոքում, գտնվում են ազգային ժողովի դարպասների դիմաց, հիմա արդեն այդ դարպասները սվարկա են, զոդված են, լավ հայերեն բառով օգտագործեմ, էլ այդտեղ դժվար թե կարողանան քաղաքացիներ գտնվել։ Այս մարդիկ գնդակ են խաղում, գնդակ են խաղում, կողքը գտնվում են ոստիկաններ, հավաքների ազատությունը արգելված է, գնդակ խաղալ հա կարող եք, հերավորությունը նույնն է, մեկ էլ խաղալու ընթացքում գոռում են, անգամ քաղաքական էլ չէ, այսպես բողոքի այսպես նշան ցույց տվող բառեր, գո կոնկրետ ասեմ, ամուսարը միայն սար։ Հենց որ մեկը կանչեց ամուսարը միայն սար, միանգամից ոստիկանները եկան ձերբակալեցին։ Եղբայր, եթե այս ամեն ինչի հիմքում դրված է, որ հերավորությունը չխախտվի, համաշխարհային վտանգ չստեղծվի, այդ ո՞նց եղավ։ Դե այլ բացատրում են, որում շատ լուրջ են բացատրում, դեպի նրանից առաջ խաղում են, դա հավաք չէ, բայց հենց որ մի հատ կանչեցին, լոզուն քնչեցրեցին, դա դարձավ հավանք եւ ես ձերբակալում եմ։ Սկզբունքային հարցը նաեւ ոստիկանության այն խնդիրը, որ ու կարծես թե ոչ մեկ դրա վրա ուշադրություն էլ չի դարձնում, որ մարդիկ չեն էլ հասկանում, թե որն է սահմանը, իսկ սահմանը շատ կարևոր է, քաղաքացիները իրավունք ունեն կատարել այն ամենը, ինչ որ արգելված չէ, միջդեռ ոստիկանությունը եւ ցանկացած այլ պետական մարմին իրավունք ունեն կատարել այն, ինչ որ շատ ուղիղ նախատեսված է, գալիս են օրինակ, շատ հեշտ է օրինական պահանջ ներկայացնել, ես մի դրվագել ներկայացնեմ, այդպես ավարտեմ, էլի այս անգամ անձամբ իմ մասով, նախորդի իմ օրինակը չէր ուղղակի հետևում էին, մի այսպես դատարանում քննվում էր ինչ-որ մեկի կառանավորման հարցը, վերադառնում եմ դատարանից, հավանաբար եղել էր հանձնարարություն, որով է գնում, ով է գալիս, մի հատ պարզեք, երկու ոստիկան են մոտենում, բայց մենք ձեզ հրավիրում ենք ոստիկանության բաժին, ասում եմ շատ շնորհակալ եմ, ձեր հրավերը չեմ ընդունում, ես հենց հիմա ունեմ մեկ այլ հրավեր, որը ինձ համար մի փոքր ավելի հաճելի է, ասում են դա գիտեք ինչ, հարգելի քաղաքացի, հիմա մի ստիպեք մեզ, որ մենք օրինական պահանջ ներկայացնենք գալու բաժին, դուք էլ չկատարեք այդ պահանջը, արդեն օրենքով սահմանված հիմքով տանեն։ Ես 2-3 նախադասությամբ շատ բարեհաճ ձևով ժպտալով մի երկու բան բացատրեցի, ներկայացա, ասացին լավ, հաջողություն, մենք էլ ոչ մի խնդիր ձեր հետ չունենք, բայց ինչի պետք է իմ հետ խնդիր չունենան, մեկ այլ անձի նկատմամբ ունենան, եւ վստահ եմ, որ շատ մարդկանց այդպես էլ տարել է։ Այդ մոտենում են, ասում են հրավիրում ենք, ասում են չեմ ընդունում, դե ուրեմն օրինական պահանջ կներկայացնեմ, որ դու գաս ոստիկանություն, դա եղավ իրավաչափ։ Ես հիմա ինքնակնդադատությամբ եմ հանդես գալու, մենք ենք մեղավոր, որ նմանատիպ բոլոր դեպքերում հետևողական չենք լինում եւ հանցագործության մասին հաղորդումներ չենք ներկայացնում։ Եթե դու օրինական անունը դնում ես օրինական պահանջ, եւ դա բացարձակ օրինական չի, ուրեմն դու հանցագործություն ես կատարում, կամ էլ կարգապահական խախտում ես կատարում, բոլոր ոստիկանների գործողությունները մեր համայնքը, սա ինքնակնդադատություն է ոչ միայն ինձ, այլ մեր համայնքի ներկայացներին, պետք է առանձին քննարկման առարկա դարձվեն։ Անհատապես, ես դա սկսեցի անցյալ տարվա վերջին, կոնկրետ փաստ ունենք, որ ծեծել էր մեր հայրենակցին Միացյալ Նահանգների ժամանած մեր արժանապատիվ հային, որ եկել էր այստեղ մասնակցում էր բողոքի գործողությանը, Միացյալ Նահանգների քաղաքացի, ազգության հայ։ Կոնկրետ մենք ունենք տեսագրություն, որտեղ այս հատվածը ոչ մի բան չկա, նստում է մեր ոստիկանական մեքենա դուրս է գալու մի քանի հարվածների հետքեր, արդեն անցել է 10 օր, որևէ գործողությունից մենք տեղ չենք, ընդամենը մի անգամ հանցագործության մասին հաղորդում տվեցինք, տեղում բացատրություն տվեցինք եւ վերջ։ Նաեւ ասացինք այն մարդկանց անունները, որոնք որ ներկա են եղել այդ ոստիկանական մեքենայով։ Նաեւ ասացինք այն ոստիկանի անունը, որ այդ գործողությունը կատարել է, որտեղ հրապարակել են։ Ոչ մի ռեակցիա չկա։ Եվ այն մարդիկ, որ վարույթ են իրականացնում, այս քայլով նրանք նույնպես պատասխանատվության ենթակա են դառնում։ Հիմա թող տարին սկսի, մենք ավելի հետևողական կլինենք, ես հիշեցնեմ մեր պետական մարմիններին, որ մի քիչ զբաղվեն եւ աշխատեն այս հարցով, մենք շարունակելու ենք հետևողականությունը։ Այսքանը, շնորհակալ եմ։